Դու 18 տարեկան չես, էլի եմ ասում։ Դու Մոնթեն ես, դու Լեոնիդն ես։ Յարխուշտա նշանակում է զենքի ընկեր։ Յարխուշտա բառի իմաստը իրար ուժ տալն է։ Ինքն եթե դու ուժեղ ես, չի նշանակում, թե դու թույլին պետք է ծեծես։ Դու պետք է իրան ուժ տաս, որովհետև յարխուշտան դու պարում ես քո զինվոր ախպերների հետ։ Ռազմիկը, զինվորը, ինքը ինչպիսին որ է, այդպիսին էլ իրա պարը լինում է։ Առաջի կանոններից մեկն է, որ դու կարողանաս ցավը արժանապատվորեն տանես։ Ազգային պարերը իրանք շարժումներ չեն, որ դուք գնաք քուլ ժամանակ անցկացնեք։ Ինքը գաղափարախոսություն է, ինքը ձեր հայկական էության դրսևորումն է, ձեր տեսակն է, թե ինչպիսին պետք է լինի հայը։ Դու 18 տարեկան չես, էլի եմ ասում։ Դու Մոնթեն ես, դու Լեոնիդն ես, դու Վարդան Մամիկոնյանն ես, հասկանում ես։ Այդ դրանք սաղ քո մեջ են։ Հոսում է ասենց մեջը։ Ու երբ որ դու ասում ես, չէ, ես 18 տարեկան Հակոբն եմ, դու ընդամենը Հակոբ ես, բայց էս լիքն ա մեջը։ Ու այդ սաղ, այդ մարդիկ, այ էս թիկունքի կանգնած են, պատկերացրու։ Երբ որ դու սենց գնում ես, քո տեսակի մեջ շիտակ ես, աշտար ես, Անդրանիկն ա, Նժդեհն ա, սա ասենց թիկունքի կանգնած են։ Իրանք բոլորը ձեր զորավիգն են։ Դուք շատ եք, դուք ուժեղ եք։ Մի հատ էլ, յարխշտա։